Und bis ein Hasparkusampa, das ein massives Zernem führen. Sogar da das Wetter war kann, merkte ich das mir reg. Zahlen sie denn in die Anordne? Haru das nun am Jäger. Wagarabotian, Ugeborwumen, Karakiken Tron. Depi, zahlen sie Husardan, Jev Tun Tangaran. Husar seine Mord wurden am Wamwelle am Bochner Chelagarwat. Mit Niamunen, Michum Iskakan, Zaren Sassirner. Ornuchunze, Zaren Sianen. Dramadrutune, Hachtakan. Liebe Sohn, mein Kawakwilling, Hanjarech, Poeti, Ուշարձանի մոտ ոչ միայն նրանցն ընդնշելու, այլ նրանով ապահովելու մեր հետագա երթը, մեր հետագա ընթացքը, որ անկախ ժամանակի փորձություններին մենք մի ճանապար ունենք ազգովին ընթանալու, դա հաղթականորեն դեպի Բեռնի վեր ընթանալն է, կա գոյությունն իջարենց երևույթը և մենք նահանջի ու պարտության մասին մտածելու ոչ մի իրավունք չունենք։ Ժամանակակիցների բնորոշմամբ Չարենցը հայոց ամնա ուղամիտ, շուտակ ու համարձակ բանաստեղծն է։ Նա չէր վախնում ասել ճշմարտությունը։ Անգամ երբ այն դառն էր ու անցանկալի որոշ մարդկանց համար։ Ինչ ունեցել է ժողովուրդը քո հնում, անցալում, լուսավորում է, ինչ ունի այսօր իմ ծնորքու խող, ով չհավաքել ու քեզ է տվել, տվել է, որ դու այդ ամենը այսօրին խառնած, խոր հիացքով լի, պարզես գալիքի ծնորքին անհաս, իմը միշտ մնաս, մեծ ուսիելի։ Ես երազեցի արևի ոսկին, տնչացի նրա հրաշքը խնդում, ուզեցի սիրել շշուկն իմ աստում, արևան նման, արնավար խոսքի, բայց շուրջս այնպես գունատ էր, տկար, խոսքեր չկային ու արև չկար։ Ուզում էր չսուզվել ճաճուկները անունի, պիտի աշխարը սիրես, որ աշխարով սիրես։ Սարեն քնչեցնում ամեն տեղ ու ամեն ոպե։ Ահա և նրա տուն թանգարանը, սան ընձարանն է, իկսան սեղանը, որի սուրդ չարեն ծնտրել է իր հուրերի հետ։ Թանգարանում են նաև տերյան մուսակութային կենտրոնում սաները։ Ինսան չարենցի և տերյանու ձեն բարեկամության։ Եվ մի անգամ չարենցն ասել է, չլիներ տերյանը, չէի լինի և ես։ Գուցե դեռ ամբողջովին չենք հասկանում քո ամեն բառը, բայց մենք սիրում ենք քեզ, չարենց։ Մենք հիրել ենք տրտմությունը մեր հոգու, անուզական ինսոր կարոտ, ինսոր շեր, ու սիրում ենք առավոտի ծիրուկուն, ծամփա երթալ ու հավիտյան երազել։